la periatul cu ei, cu tot și unul trebuie să dacă cer, dar o disciplinat în privire de chiere, că nu știu la asta, să mai duce vocitea, elitul, și am la unul de tine, nu faci de verde, cu șumă bun, să prepara cu ei de la periatul. Alchimie, e bani de fapt, și da, să ducem. Am să arătăm, te plec? Так, пауз. Արտահայտվեց, ասաց, որ սպասվում է մեր քաղաքական խորհրդի լիստը, որովհետև նման հարցերը առավել են, չի կարելի գուցել միասնյա կամ երկու ելի, որ դարբեր ուսակության գործելաոճի մնում է։ Անգամ շատ ավելի մեր հնչեղության հարցեր, մինչև ուսակության ղեկավարը չի լսում բոլորի կարծիքը, ինքը իր կարծիքը չի արտահայտում։ Ցանկացած ակտիվ կարող եք ստուգել այս իմ հայտնած տեղեկատվության իսկությունը։ Առավելևս սահմանական փոփոխությունների հնարավորի հարցը, դա չի կարող մեկ երկու հոգու որոշելու դրանից։ Նրա համար մեկ ուղղությամբ կրկնում մեր գործելակերպին գործելակերպին համապատասխան որոշել ենք հավելել քաղաքական խորհրդի լիստը, որտեղ հնարավորություն ունենա ընտրի վերաբերյալ արտահայտել ոչ միայն մեր խմբակցության պատգամավորները, այլև մեր ուսակցական գործիչները, մեր ուսակցական անդամները, նաև տարածքային կառույցներից պետք է բոլորի կարծիքը լսել, որ վերջում կայացնի որոշումը։ Ես դեմ եմ արտահայտել, որովհետև ես մասնակցությամբ իրավաբան եմ, և իրավական առումով ես ինչ որ ասել եմ, իրավաբանական կողմի առումով ես հիմա էլ եմ մնում իմ կարծիքին։ Առայն, որ այո է գործընթացը սկսվել է և ընթանում է Հայաստանի Հանրապետության գործող օրենսդրության մի շարք խախտումներով։ Բայց հակաս համանագրական եւ հարակվել է հակաս։ Լուսավոր Հայաստանը։ Մենք հարգանքով ենք ներառվում բոլոր քաղաքական ուժերի, քաղաքական գործիչների կարծիքներին ունենալով մեր սեփականը։ Ես նույնպես եմ ասում, իմ անձնական մոտեցումը դա է, բայց տեսեք, օրինակ այն օրը չեմ հիշում, որ կայքին տնածած հարցազրույցում իրենք դրել էին իրենց համար ցանկալի պատասխան, Սերգեյ Գևորգ Պետրոսյանը հակադրվել է հայտնել, նման բան չկա արգելքի վերաբերյալ։ Ես միշտ ունեցել եմ անձնական կարծիքը, բայց այդ անձնական կարծիքը ես չեմ ասել ինչ-որ ինքնահաստատվելու համար, հիմա նույնը ես հարցում, բնականա այս խմբակցության անդամը և խմբակցության որոշումները ինձ համար պարտադիր են, բայց սա այն հարցը չի, որ խմբակցությունը որոշի, մենք պատահական չի, որ ասենք քաղաքական խորհրդի նիստ պետք է հրավիրի, որովհետև սա այն հարցն է, որ ոչ թե պետք է միայն պատգամավորները որոշեն, այլ ուսակցական ավելի ընդարձակ կազմակի մասնակցի, որովհետև ի վերջո սրանով պատմությունը կերտվում, մենք վաղը մեր ուսակցության գործունեության և հնարավորությունների համար սերունդների պատասխանն ունենք, դրա համար մենք առավելքան լրջությամբ ենք մոտենում այս գործունեությանը։ Թե ես ունեմ անձնական կարծիք, անձնական կարծիք ունեն նաև այլ պատգամավորները։ Եթե խոսքը վերաբերում է իմ անձնական քվեարկությանը, ես այս դեպքում արդեն ոչ թե որպես պատգամավոր եմ մտնում տեղամաս, այլ մտնում եմ որպես քաղաքացի իմ համոզմունքով, բայց եթե խմբակցությունը որոշում է կողմ որոշումներ կայացնող կողմ, բնականաբար մենք որպես խմբակցության անդամ արտահայտում ենք արգելքը խմբակցության դիրքորոշումը կանոնես։ Եթե խմբակցության դիրքորոշումը մարդ չի ընդունում, ուրեմն ինքը պետք է հեռանա խմբակցությունից, այսպես մի բան չի եղել իմ և խմբակցության միջև ինչ-որ պարաձայնություններ լինեն, որ լինեն հաստատ դիման։ Ինչա։ Իմ ու խմբակցության միջև չի եղել, խնդրում եմ փաստերը ճիշտ հիշեք, ճիշտ վերարտադրեք, որովհետև հետագայում դուք ստիպացեք դրանք ձեզ բանալ։ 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 Ես նորից եմ ասում, այս պահին ես որպես քաղաքական գործիչ չեմ պատասխանում, շանսերը մեծ են, այո, որպես իրավաբան շանսերը մեծ են, որովհետև տեսեք, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովի Հայաստանի հարցով երկու համաձայնությունները հենց այն պահին, երբ որ այստեղ նախագիծը քննարկվում էր և դեռ չէր ընդունվում, պարոն Մերկունյանը, մեր խմբակցության պատգամավորը, հստակ հնչեցրեց նրանց կոշտ հորդորը, որ հարգելի իշխանավորներ, իշխանական խմբակցություն, դադարեցրեք, կասեցրեք, արկախեք ավելի ճիշտ հարցի քննարկումը և ուղարկեք խնդիրը մեզ, մենք շատ կար ժամանակում կուսումնասիրենք։ Իրենք դա հաշվի չառան, հիմա ոնց կարող է այս հանգամանքը անհետևանք մնալ։
Պարոն Պետրոսյան, տեսեք, դուք ասում եք, որ հակասահմանադրականը երբեք սկսման է հանրապետինելու գործը։ Հակաիրավական։ Հակաիրավական։ Ոչ, որտեղ հակասահմանադրական, դա համադրությանը հակասող ճանաչում է համադրական դատարանը։ Մենք ընդամենը կարող ենք ասել, որ այս բարգագիծը, այս գործողությունը կամ այս ամբողջությունը առերևույթ հակասում է համադրության եւ այլ նորմատիվ իրավական։ Այդ դեպքում ձեր խմբակցությունը չի միանալու եւ չի դիմում համադրական դատարան վիճարկելու կամ ճշտելու այս համադրական հարցը։ Ուրեմն նախ այդ միանալ ՀՀԿ-ին մենք այդպես որևէ մեկին միանալու ես նախաձեռնել։ Ես անձամբ ճիշտ ասած չեմ տեսել այդպեսի հստակ արտահայտված ցանկություն ՀՀԿ-ի կողմից, այդպեսի պաշտոնական արտահայտություն ստացած առաջը։ Ես առաջում հետո այդ մասին իմանում այսպես ձեր հետ շփումների լրատվական դաշտին ծանոթանալու միջոցով։ Բայց անձամբ ես այդպեսի առաջով չեմ տեսել։ Երկրորդ, ինչու չենք միանում, նախ ասենք նրանց, որ ցանկացած նախաձեռնության միանալը դա ցանկացած քաղաքական ուժի իրավունքն է։ Այսինքն մենք որևէ պարտավորություն իրավական չունենք, որևէ խմբակցության, որևէ առաջարկի պարտադիր միանալու, ծափահարելու, չգիտեմ, կողմ լինելու առումով։ Ինչու չենք միացել։ Այստեղ կար մի խնդիր։ Նախ կար այդ խնդիրը, որ հաստորեն հարցը քննում է մի բաժին եւ այդ հարցը վերաբերում է այդ բաժնի գործունեությանը։ Բայց նաեւ մենք ի սկզբանե ասել ենք, որ այս պրոցեսը այնպիսի ակնհայտ ֆակտորներով է սկսվել եւ ընթանում, որ այստեղ կարելի ասել արդեն այդքանով չի մեծանում համառակ դատարան դիմելու անհրաժեշտությունը։ Պրոցեսը ընթանում է, իրենք այդքան ասում են ժողովրդի փոխանակում։ Հենց կտեսնենք քարոզարշավը ինչ միջոցներով, ինչ եւ տեսեք այսօր հասարակ մի բան ասում։ Այ այս օրը քորտ մտամ դուք լրատվական միջոցները այդ ուղղությամբ են մտածում։ Այսօր հենա պաշտոնապես քարոզարշավը չմեկնարկա, արդեն սկսել են այոյի քարոզը, միայն այո, գնալ տեղամաս ասել այո, ի՞նչ է քեզ ուղիցակ մտածում։ Ընդ որում ես անոնց ճշմարտության պետք է ասեմ, որ այստեղ խոսքը չի վերաբերում միայն այոյի կողմնակիցների, այո, քարոզը նա սկսվել նաև ոչի կողմնակիցների կողմից։ Հետևեք այս պրոցեսին, պարոն Պետրոսյան։ Պարոն Պետրոսյան, ես ասում եմ, որ ոչ ի՞նչ տարի չձևավորվի խորհրդարանական ընդդիմության կողմից, դուք չեք հայտարարել Հայաստանը, ասած որ ոչի շտապ, ոչի ծանրեք դեր, ոչի շտապ չձևավորել է։ Սա չի նշանակում ինքնին կամ ոչի շտապը չառաջնորդել։ Սա ինքնին չի նշանակում, որ ուրեմն մենք այո, հրամար եմ ասում արգելի հրամար։ 2-3 օր անց կլինի Վարգավաճ Հայաստան ռուսական քաղաքական հիմնարկը եւ որոշումը, եւ ես ինձ իրավունք չեմ վերապահում անձնական կարծիք հայտնել միջև այդ որոշումը։ Ես իմ անձնական կարծիքը ճիշտ ասած արդեն հայտնել եմ, գնահատականներ տվել եմ, բայց իմ անձնական կարծիքը չի, որ ուղեցույցը հասան։ Իմ անձնական կարծիքը մենք ես եմ հասան։ Բայց ես քուսակցության անդամ եմ, ես պարտավոր եմ համբերական լինել, սպասել, ինքս էլ իմ կարծիքը արտահայտել այդ դիստին, կլինի քաղաքական որոշումը, բնականաբար արդեն հասկացել եմ, արդեն հասկացել եմ, ինչու քաղաքական քաղաքական բարոյական ծառայեր քի մեջ են աշխատում, դրա համար է հետ կանալ սա դի մեջ գործում դա։ Դեմ դա երինակության վրա չի ազդել։ Դե գիտեք, ամեն մի տասնակ հուզայինակություն չի կարծիք։ Հիմա ես էլ կարող եմ շատերի մասին շատ դասեր որ հանդիպել։ Չէ, դրա այդ ներկայացում չկա, բառը ծառիշանը չէ, հասի պատասխանեց։ Այդպեսի չի եղել։ Սրանց ամեն ինչ պետք է ասեմ։ Որ ծառայությունը հետը վիդեոկամերա չունի մանկա, որ ասենք, դեի ամեն անգամ ասի տեսեք, այս ժամանակ հստակ ասենք այսպեսի համին չի եղել։ Այսօր ուտակով ինչ ասենք, գրում են հաշվի։ Եվ կա նաև բարեխիղճ հրճակներ, ովքեր կարող են բանը հրապարակել, ընդհանրապես իրականությունը որևէ ադրես չունեցող բանկային անցավերը մարտիկի եւ որ Սերժ Սարգսյանի ծածկը բանի մեջ մեղքերի մեջ մեղադրել չի տեսավ։ Ես չգիտեմ ինչ մեղքերի մեջ են մեղադրել, բայց այդ օրերս խոսում է այդ անցավի մեղքերից։ Խորքը դա մի բան է հիշել։ Երբ որ Արգավաճ Հայաստանի անձամբ Պարոն Սարգսյանի նկատմամբ այդպեսի վայրենի հետապնդումը սկսվեցին, ես չեմ բարանում ասել, նորից եմ տեղում, որ չասեն միամիտ ասեց այդ բառը։ Վայրենի Վայրենա բարո հետապնդումը սկսվեցին։ Այդ քաղաքական դաշտից ոչ մեկ չասեց մենակես մարդու կողքը կանգնել, որպես մի մարդու, որ տարիներ շարունակ դպրել է գյուղացու կողքին, մամուրի կողքին, արտադրողի կողքին, տակ
տես ուզում ես զարգացնել, բարեգործությունը ինչ է։ Բայց եկեք դա շատ թեժ համակերպեցիք այս վայրենի հետ ապակտումները եւ նորից շարունակեցիք սինխրոն աշխատանք։ Սինխրոն աշխատանք չէր, դրանից հետո մենք որպես քաղաքական ուժ բան ինչ անենք, ասենք ուրեմն մենք գնում ենք քաղաքական ուժ։ Քաղաքական ուժի համար եւ կամ ասենք հաջողության շրջաններ եւ անհաջողության շրջաններ։ Ամենակարևորը որ այսօր շատերը խոսում են Մարգավաճի անցյալի, ես հիմա կոնկրետ կարամ ասեմ, բայց ես չեմ սիրում անում դա։ Նա թող հետադարձ հայաց դեպքում։ Նա իրանց անձնական եւ քաղաքական անցյալը վերլուծի։ Հետո նոր իրենց իրանք վերապահել Մարգավաճի անցյալը հիշեցնեն։ Մենք մեր անցյալի համար չենք համաճում, ինչ որ տեղի ունեցել, նորից եմ ասում։ Այլենաբարո հետապնդումներ չեն նավորված օրակաստում, որը անեսոր շարունակում է, բայց Մարգավաճ Հայաստանը այսօր այդ ուսակցությունն է, որը խորհրդարանում մի ներդրավացության եկում է, եւ դեպս մեր ղեկավարի եւ մեր ուսակցական մեր տարածքային կառույցներում աշխատող ընկերների այսօր Մարգավաճ Հայաստանը մեծ հարկանիշ ունի։ Պարզապես այսօր չգիտեմ ինչ հարկածություն կա ամեն մի նախաձեռնության մեջ ներքաշել Մարգավաճին, հետո իրանք հետ քայլ անել ու հերմիս պապար։ Մենք այդ գործելակոչը մեզ համակարգում ենք, մենք մտնում ենք մի պրոցեսի մեջ, որի օրինականության, հիմնավորվածության եւ նաեւ ինչու՞ չէ հարկական կողմից։ Այո, ես իմ անձնական կարծիքը հայտնել եմ, հիմա վերահաստատում եմ, ուրեմն մեր երկիրը այս պահին մեր պետությունը նման շարունակություն դուրտակի իրավունք չունի։ Հիմա 3 միլիարդ կար, 3.5 միլիարդ կար, թեկուզ թող լինի 2.5 միլիարդ։ Այդ 2.5 միլիարդը այնքան վերակառուցումներ կա։ Սամանը համարել անհրաժեշտ տեխնիկայով, ինչու՞ չէ աղետի գոտու բազմաթիվ առողջական ընտանիքների արժանապատիվ կացարանով ապահովել։ Զոհված ազատամարտիկների ընտանիքներ կան այսօր շրջաններում։ Մենք մի տարի առաջ հաղորդում կրկնել ենք, եթե չեմ սխալվում, այդպես իսա նկուղային պայմաններում է նախ։ Ես ուզում եմ ասել, ոչ թե կոնկրետ անձից, հա, հարց Թոմասը դա գերազանցել է իր տրանսֆերով, տրանսֆերով եվրոպական ամենահայտնի ֆուտբոլիստը։ Հիմա դրա համար եմ ասում, եթե մեր երկրում տնտեսական հեղափոխությունը հաղթանակած լինի, եթե մարդկանց կենսան հակարտակը հարցը լինի, ուրիշ ծախսերը չունենք, անգամ այդ պարագայը, բայց գոնե ինչ-որ այսպես ասած քրեական իրավունքի դեսով ասած, ներմուծուցիչ կլինի, ներմուծուցիչ անգամ այդպիսի ուղղությամբ էլ փորձ ասել, բայց ես երկրում, երբ որ ասում եմ, ասում եմ, հասկանալի չէ, սոցիալական քննություններ կան, տնտեսական հեղափոխություն, դեռ մնացել է օթից կախված ակնկալի, վերցնել մի անձի ազատվել համար։ Ես էլ նորից եմ ասում, եթե մենք ասենք անցյալի մնացությունը, հրաման դայն սելավը ձեր Հայաստանի քիչ հորիզոնը մեծացրեք, տեսեք անցյալից մնացած ինչքան մնացողներ կա, որոնք իրենց գույցը ոչ մի պատիվ չեն վերցնում, այսպես ասած նոր Հայաստանի պետականաշինության գործի, այլև հայտարարում եք իրենց անձնական։ Դրա համար ես խնդրում եմ շատ հարգելով ձեր աշխատանքը, բայց հորդորում եմ հնարավորինս լինել օբյեկտիվ եւ հրատվությունը սփռել օբյեկտիվ։ Անձերից վերանալ։ Եթե Գագիկ Սարուկյանը ասաց Գևորգ ջան, խավը տանը, պիտի այո քրյակի։ Գիտեք ինչ, մեր հարաբերությունները այդպես չեն։ Գագիկ Սարուկյանը այդ եղանակներով պիտի իր ուսակից ընկերին ցավը տանը։ Մենք քաղաքական գործիչներ ենք եւ մեր համոզմունքներով պետք, ես Գագիկ Սարուկյանը որ ասի ավելի վտանգավոր բանարը ես հանուն իրա կան, որտեղ մենք ընկերներ ենք ինքի համար եղբայր, բայց նման հարցերում կարելի ասել Գևորգ ջան, խնդրում եմ ցես քաղաքի։ Իրա ասած իմ համար շատ հարցերում, այո, անբեկանելի, անքննարկելի, բայց քաղաքական հարցերում դուք էլ լուրջ չեք վերաբերի, երբ որ վերանանք անձանցից, որևէ ուսակցության ղեկավար իր դիրքորոշումը անցկացնելու համար կանչի հատակ ուսակցականները, ասած հավատալի, սա քաղաքական մոտեցում չէ։ Եվ մեր փոխհարաբերությունները այդ են քեզի վրա չէ։ Ես արդեն ասացի, հարցը ձեր արդեն։ Կարո՞ղ է դահին քանսանը, որ ձեր մանդատը վայրենք, ու մի քանի անգամ նման փորձ է եղել։ Ես մի անգամ ահել մանդատը վայրենք, եւ փորձը եղել է արդեն շուրջ 3 տարի առաջ, եթե չեմ սխալվում։ Դա ոնց գնացել է այս պահին։ Եթե իմ ուսակցության ղեկավարը գտնի որ այլևս ուսակցությունը պետք չէ, ես պատրաստ եմ մանդատս վայրենք։ Բայց այս պահին նման խոսակցություն չկա, դեռ նախադրամները չկա, իսկ կյանքում ինչ կլինի, ով մանդատ կստանա, ով վայր կտվի, դա հուշակությունների տիրույթն է, որտեղ ես չեմ ցանկանում։ Պարոն Պետրոսյան, իսկ ներողություն, Տիգրան Մուրիխանյանը ինչու է դուրս գալիս, որովհետև նա իսկ ինչու է իրենից մեկնաբանություն ստանա չեն կարող։ Գիտեք, ես իրավունք ինձ չեմ վերապահում խոսել մի բանի մասին, որին ես չեմ տիրապետում։ Դա անձնական խնդիր է, ես ոչ էլ անգամ հարկած ունեմ, որ ասեմ,
չեք քննարկել։ Խմբակցությունը ընդամենը 5 քննություններով իր դիմումը, բայց դիմումը ոչ շարադրվում անձնական պատճառով։ Դրա համար ես չեմ կարող, իրա կորեկտ չէ, որ ես հիմա կանգնեմ եմ ասել Տիգրան Ուրիխան, կարող էին անձնական խնդիրներ ունի, կարող էին համար ընդունելի չէ, ենթադրենք, ես վարկածներ եմ ասում, հավանական խելամիտ վարկածներ, որոնք կարող են ունել իրական։ Կարող է եւ ընդհանրապես չի ուզում պատճառաբանել, դա իր անձնական խնդիրն է, կարող է հիմա իր հետ կապնվելը դժվար է, բայց ես խնդրում եմ այդ հարցին պատասխանը ակնկալել եւ ստանալ բացառապես Տիգրան Ուրիխան։ Բայց վստահաբար անձնական խնդիր չէ։ Ես ասեմ կարող է լինել, ես որտեղից կարող եմ ասել։ Չէ, կարող ասեմ անձնականը, կարող է եւ ինքը ինչ-որ գործնական, կարող է ինքը այլ վայրա ուզում մեկնի ապրել աշխատել, ես չեմ կարող ասել։ Դրա համար դա այնպեսի հարց է, քանի որ դիմումը չի նշված մանրամասն։ Ընդհանրապես հրապարակվել է իր դիմումը, որ ինքը չի ցանկանում շարունակել խնդրակցանել իր աշխատանքը, բայց շարժառիթների մասին ես մշակություն ունեմ։ Որոշում եմ ասել, որ որոշում եմ ասել, որ ես համատեղ ինչ ուղղությամբ պետք է ընթանալ, սա պետք է ասի ծանրագրական փոփոխություններ նախաձեռնել։ Տեսեք, մենք միշտ ասել ենք մեր խմբակցության հարցում, որ ընդհանրապես դասական վիճակը այնպեսին է, որ ծանրագրական փոփոխությունների կամ նոր ծանրագրություններից առաջ նախաձեռնելու օբյեկտը պարտավոր է հայեցական հաստատվողության տանը։ Հասկանում եք, կարելի է մի ինչ-որ այլ օրինակ մտածեք օրենքը կանգնել, ընդամենը մի իրավադրություն եւ շախկապը փոխարինել կանոնը։ Ծառայ կորեստրական տեխնիկայի կանոնները մասնագիտությամբ իրավաբանները ավելի լավ հասկանան ինչ ասում։ Կամ մի բարբերություն ուժեղ կորզրած ճանաչեք, բայց համանդրական ընդունել ընդհանուր ծառայության փոփոխությունների ենթարկել։ Սա չպետք է լինի մեկ կամ երկու կոնկրետ մոդել հավանդակության կամ մոդել նշանակության քննարկումը։ Ծառայական փոփոխությունները պետք է հայեցական լինեն, որ ժողովուրդը իմանա ինչ ուղղությամբ է տանում պետությունը։ Իրենց ուն են առաջ։ Այսօր այս պահի դրությամբ, քանի որ նախաձեռնող սուբյեկտը հայեցական չի հասել հանրության դատի, ես այսօր չեմ կարող պատասխանել, թե ուր են մեզ տանելու այդ փոփոխությունը։ Կլինի հայեցական, կլինեն առաջին երկու նիստերի քննարկման ուղղությամբ։ Ես ինքս իմ համար կկազմեմ իմ հարցիկը, բնականաբար իմ հարցիկը կիմանա նաև խմբակցությունը, եւ ինքը կհասկանա իրոք ուր են ուզում տանել։ Դրանից հետո արդեն բնականաբար կուսակցություն ինք դիսկորոշումը կունենա, որտեղ նորից եմ ասում, տեսեք, ամեն մի հանրակավ է, ախ շատ մեծ ծախսամ ասում է ինքսան, եմ ամենակարևորը, ժողովուրդը իրավունք ունի իմանալ իր ուրը, այդ ձևական պրոցեսներ այս խմբակցությունից մի օրը, այն ինչ խմբակցությունից երկու օր, այսինքն հասարակական կազմակերպությունը, այնինչ չգիտեմ գրանտակեր կազմակերպությունը եւ այս ձևական ֆորմատը ասեմ, տեսեք, մենք հաշնաժողով ենք ձևավորել, այսպես ասած, բազմապրոֆիլ կամ տարբեր քաղաքական ուժերի այս ձևական կոմպանիաները դեռ բավարար չի։ Մենք պետք է հաստատենք եւ նաեւ ժողովրդին իրենք պարտավորը դրդարացնել հայեցական ինչին են կոպած, ինչ տեսակ ունի նախաձեռնությունը, որ այդպեսի գլոբալ միջոցը հանրակրվեն, հանգստանում ամենակարևոր պետական եթե ժողովուրդը չգիտի դա, ու՞ր է տանը։ Ինքը բարոյական իրավունքի ոչ էլ մասնակցել է համերակային։ Գիտեք, հիմա դատելով մինչ այս պահը եղած դրությունը, չասեմ ես հույս չունեմ, որովհետև ես թարածես հույսը մեռնում է վերջին շատ եմ սիրում, բայց ես պահի դրությամբ ամենդպս մենք գործող իշխանության, գործող կառավարության կողմից այդպիսի նախաձեռնություն չեն արել։ Այսինքն, քանի կառավարություն չէին, քանի իշխանություն չէին, անընդհատ թմբարում էին իրեն տարբեր գործիչներով, որ սուպեր վարչապետության մեջ։ Վերջ պետք է տրվի։ Հիմա կարծես թե հարմարվել է այդ մտորոշի, այդ ռեժիմի, այդ վիճակի, եւ որևէ մեկը իրենցից իշխանությունից չի խոսում, որ եկեք սուպեր վարչապետական համակարգ փոխենք։ Դե հիմա այս հայեցականը ասում է, դե թող այդ հայեցականը դնեն։ Եթե իսկապես կա նման հարաբերություն, թող դնեն հայեցականը։ Եթե ասում ենք, որ այսօր հանրապետության նախագահը իբր թե քիչ լիազորություններ ունի, բայց ես այդ կարծիքին չեմ, որովհետև երևի չեն կարողանում մեկնաբանել, թե ինչա նշանակում ծանրագրության պահպանմանը հետևել այդ արտահայտությունը, որը նախագահի բացառիկ իրավասությունն է։
ոմանք զավադրության պահպանման հետևերը պատկերացնում են բնակարանի վարակորի հետևերը, վարակորը քաշի դեպի փողոցում ինչ չի կատարվում, դա չի զավադրության պահպանմանը հետևերը, զավադրության պահպանմանը հետևերը այն է արդյունքը, որ կարելի է ասել, որ նախագահը կարող է այն բոլոր դեպքերում, երբ ինքը գտնում է, որ կառավարության, վարչապետի, ազգային ժողովի անգամ, որևէ պետական մարմնի կամ պաշտոնական անձի, կամ սահմանադրական մարմնի գործողությունների որոշումները ակնհայտորեն հակադրվում են սահմանադրությանը, ինքը այստեղ օնենիք ունի, արձագանքելու հարյուրավոր միջոցներ կան, ոչ թե ասենք այս արդարացությունը անորոշ, ոչ իմանը չեն տալու, ես այդ դեպքում որ ասեմ, եթե մարդ ինչ որ բան ուզում է անել, որոնում է ուղիներ, ես եթե չի ուզում անել, որոնում է պատճառաբանություն, հիմա գործող նախագահը դրան է ասում Պարոն Պետրոսյան, բայց կմեռնեմ չի ասի։ Ասենք որ չմեռնեք։ Սեր Սարգսյանի համար, հանուն Սեր Սարգսյանի պատրաստ է դժողքի դարձնել բանակի համլինել։ Իմ մարդը որտից է որոշել, որ Սեր Սարգսյանը դժող կա գնա, որ միանգամից գնում է դժող։ Եթե այդ թերթի դեմը կամ։ Դա բասի։ Հանուն Դայչ Սարգսյանի, ասեցի որ ինքը բան կարա։ Լիքը ես ասեցի շատ բաներ կա հանուն իրական, հիմա գիտեք մեկ-եկ մեր խոսակցությունը չի ճանաչում։ Նման հարցերը ջանով ջիգյանով պետք է դա քաղաքական մտածում չի։ Հիմա ես որ ասեմ, հա, որ ցանկանը երբևէ իրան թույլ տաս, եւ որ ցանկանը մեզ դա արդեն դա ուրիշ է։ Ինչ ասեմ։ Ես էլ իրա ցավը տամ, պատմում եմ։ Եկեք ժողովուրդ ջան, երբ որ մարդը անկերցանում է, երբ որ մարդը սրտապով խոսք ասում, ոչ թե իրա մտքինը հասկանալ, իրա սրտի եղածը ասել։ Ես կարծում եմ որևէ պատմական չկա, որ ինձ իրան հարցերը Գևոր Պետրոսյանը այդ նինասեմականների երեխա որթելու արքերքի դասի իրա ցավը տամ, բավական է, պատմական է։ Կամ ես բան նախաձեռնություն ապացուցեմ։ Իհարկե դա շատ ու քիչին հաճելի չի, բայց ես ինչ որ անում եմ առանց Այդ դեպքում մեր խոսակցությունը չի չեսնենք այս ցավային մասին։ Դուք եք ինչ հարց ունեք, որ անգամ ձեր կողմից։ Շնորհակալություն։